Այսօր մենք մեզ հետ ունենք նաև պաստառ, որտեղ մեր հայոց քրիստոնեության մեր սրբերն են, որոնք եկել են նզովելու Նիկոլ Փաշինյանին։ Լավ։ Դոյ մեկը տասեք։ Այսօր մենք մեզ հետ բերել ենք պաստառ, որով ներկայացնում ենք մեր հայոց սրբերին, որոնք եկել են նզովելու Նիկոլ Փաշինյանին, հայ ազգը դավաճանելու, հայ ազգին կործանման տանելու եւ հայոց սրբությունները անպատվելու եւ հայոց հիմնասյունը հայ առաքելական եկեղեցու դեմ կեղտոտ արշավ սկսելու համար եւ մի շարք այլ հանցագործությունների։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը, եթե ուզում է խոսել բարոյականությունից, թող նախ եւ առաջ ինքը մտածի իր սովորական աշխարհիկ օրենքների խախտման մասին։ Ամբողջ քրեական օրենսգիրքը Նիկոլ Փաշինյանի մասին է։ Ամբողջությամբ խախտել է։ Բազում հոդվածներ կան, որոնցով հենց այսօր ինքը պիտի դատվի։ Իսկ բարոյական դաշտ գնալուց, առավել ևս հոգևոր դաշտ գնալու ինքը ընդհանրապես իրավունք չունի։ Թող նախ եւ առաջ պատասխան տա իր իրավական մեղքերի համար, քրեական մեղքերի համար։ Այսօր ինքը ցիտում է Սուրբ Գիրքը, իրեն իրավունք է վերապահում ցիտելու Սուրբ Գիրքը։ Միակ սուրբ տեքստը, որ ինքը այսօր պիտի անընդհատ ցիտի, դա ապաշխարության աղոթքն է իր մեղքերի համար։ Փոխարենը ինքը շարունակում է նորանոր մեղքեր գործել։ Տեսեք, ինքը մեր սրբությունները, այդ բոլոր մեր գեղեցիկ վանքերը, որ ամեն բլրի վրա կան, այդ բոլոր վանքերը, որ խորհրդանշում են մեզ, մեր ազգը, մեր դարերի հավատը, մեր ինքնությունը, ինքը անվանում է ինչ-որ ստորաքարշ բառերով, որը եւ բնորոշում է իրեն, իր շրջապատը, այդ բառերով է անվանում։ Այստեղ մեր պաստառի վրա մենք ներկայացրել ենք իր խորդանոց չուլանը, որը որ ինքն է այդ իր բոլոր անպարկեշտ վարքագծով, որ անընդհատ էկրաններին է եւ չի էլ ամաչում, անընդհատ իրեն այդպես ցույց է տալիս աջ ու ձախ, իսկ իրական Հայաստանը վանքերի, եկեղեցիների, սուրբ մատուռների Հայաստան է, որից ինքը պիտի անհապաղ իր կեղտոտ ձեռքերը հեռու քաշի, ինքնախոստովանի ու գնա դատվի, մինչև կյանքի վերջ պիտի իր մեղքերը ինքը քավի։ Ականջալուր կլինի այս հայտարարություններին, որևէ բան կանի, թե կշարունակի։ Տեսեք, քանի որ մենք տեսնում ենք, որ իրա վրա արդեն ոչինչ չի ազդում, ինքը շարունակում է, ստորության սահման ինքը արդեն չունի։ Ամեն անգամ ազգը շոկի մեջ է հայտնվում իր հերթական լկտիության համար։ Ամեն անգամ մի նոր էլ ավելի լկտի հայտարարություն է անում, մի նոր էլ ավելի լկտի պահվածք է դրսևորում։ Դրա համար այդպես շատ դժվար է հուսալ, որ ինքը ի վերջո կհասկանա։ Բայց քանի որ հույս կա, որ ինքը եւս մարդ է, հույս կա, որ իր մեջ ինչ որ միտեղ թաքնված եւս խիղճ կա, մենք հույս ունենք, որ անընդհատ իրեն հիշեցնելով, որ ինքը բոլոր չափերն անցել է, գուցե մի օր այդ խիղճը, որ հույս ունենք, որ իրոք պիտի իրա մեջ էլ որպես մարդ լինի, մի օր կարթնանա։ Իսկ եթե ոչ, մենք պիտի այնքան, մենք ենք արդեն մեղավոր, մենք ենք մեղավոր իր շարունակական հանցագործությունների համար, որովհետև երբ որ մենք չենք կանգնեցնում չարիքը, ինքը շարունակում է ահագնանալ։ Ու այսօր մեր կառավարությունը, մեր պետությունը ղեկավարում է մի մարդ, որը իր ամբողջ էությամբ, իր ամբողջ վարքով չարիք է, թե քրեական օրենսգրքով, թե բարոյական, թե աստվածային բոլոր օրենքներով։ Մենք պիտի այլևս թույլ չտանք, որ ինքը շարունակի մեղքերի մեջ խրվել։ Ինքը եւ իր կենակիցը, եւ իրենց շրջապատը, եւ իրենց կուսակցականները, իրենք բոլորը այդ մեղքերի մեջ թաղված են եւ անպայմանորեն պատասխան են կրելու։ Այդ կեղծ հարցերը, որ ինքը այսօր բերում է օրակարգ, բացարձակ որևէ կապ չունի այն հարցերի հետ, որ ունի այսօր հանրությունը։ Հանրությունը այսօր ունի միայն մեկ պահանջ. Նիկոլ Փաշինյանը անհապաղ պետք է հեռանա Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից եւ անհապաղ պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի իր գործած բոլոր հանցագործությունների համար հայ ժողովրդի դեմ։ Գայանե, ձեր ցուցապաստառում Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Սարգիսը, բոլոր սրբադասվածները նշում են, որ նզովում են նեռապաշտին, բայց ինքը վեհափառ հայրապետը չարեց նզովք եւ չնզովեց։ Ինչով եք սա բացատրում։ Տեսեք, ես սովորական քաղաքացի եմ եւ ինձ իրավունք չեմ վերապահում ասելու ինչ է ճիշտ գտնում հայոց ամենայն հայրապետը, հայոց եկեղեցին, բայց ես որպես քաղաքացի եւ որպես հավատացյալ խնդրում եմ մեր եկեղեցուն նզովել նզովյալին, նեռապաշտ նզովյալին նզովել արդեն կարգով եւ եկեղեցու ավանդությամբ։ Դա կարող է լինել միայն իմ խնդրանքը, որով ես դիմում եմ մեծագույն խոնարհությամբ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սպասավորներին եւ գլխավորությամբ վեհափառ ամենայն հայոց հայրապետի։